Բարև ձեզ։ Սա ADTV հարցազրույցն է, ես զրուցելու եմ քաղաքական եւ ընտրական գործընթացների փորձագետ Արմեն Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Ձեզ հրավիրել ենք զրուցելու Հայաստանի ներքաղաքական կյանքի տարբեր դրսևորումների, ներքաղաքական կյանքի ասպեկտների մասին եւ քանի որ Հայաստան ասելիս Արցախն էլ անբաժան է, սկսենք Արցախից։ Վերջին օրերի ամենատակ թեման Վիտալի Բալասանյանի ասուլիսը, այնպես չէ, որ բոլորը միանշանակ կոշտ քննադատեցին, եղան իհարկե նաև նրան պաշտպանողներ, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով մեծ մասը կոշտ քննադատություն էր Բալասանյանին նրա արտահայտած դիրքորոշումների, կարծիքների, տեսակետների համար եւ ասում էին, թե գեներալը անցել է սահմանները, կորցրել է կապը իրականության հետ, ժամանակի տարածության հետ եւ այլն, դուք ինչ կարծիք ունեք նրա արտահայտած տեսակետների մասին, Արցախի խնդրի, Սասնա ծռերի վերաբերյալ, Հայաստանի վարչապետի վերաբերյալ։ Գիտեք, խնդիրն այն է, թե ինչու համար այդ հարցազրույցը sense մեծ աղմուկ անեց եւ արդյոք այդ աղմուկը կլներ, եթե անցյալ տարվա ապրիլ-մայիսյան իրադարձությունից հետո իշխանության եկած քաղաքական թիմը ներկայացներ Հայաստանի զարգացման վեկտորը, թե Հայաստանը 5-10 տարի հետո ինչպիսի պետություն է ունենալու եւ ըստ այդմ ներկայացնել Հայաստանի կյանքի տարբեր բնագավառների հայեցակարգեր, այսինքն նշել, որ Հայաստան լինելու է խորհրդանական կառավարման համակարգ ունեցող երկիր, բայց այնպիսի երկիր, ինչպիսին Չեխիան է, Ավստրիան է, Բելգիան է, Սլովակիան է եւ այլն, եւ դրանից բխող օրենքի նախագծեր հայեցակարգ ներկայացնել, հավատացեք, ներքաղաքական կյանքը նման հարցազրույցներով չէր ծառաբեռնվի եւ այդ հարցազրույցները չէին արժանանա այն մեծ ուշադրությանը, որ արժանացան, որովհետեւ քննարկելի լուրջ թեմաներ կլինեն։ Իսկ հիմա որ քննարկել լուրջ թեմաներ չկա, ոնց որ Հայաստանի Հանրապետության կյանքը դառնում է կոնկրետ օրվա ինչ որ մի քննարկման հետ կապված գործընթաց։ Օրվա քննարկման հետ կապված գործընթացներից մեկը ձեր կողմից նշված այդ հարցազրույցն է։ Եվ հարցազրույցը կարող ենք ասել, որ հենց այնպես չէ, որ նշվեց, որովհետև գաղտնիք չէ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում հաջորդ տարվա, եթե չեմ սխալվում, մարտի 20-ին տեղի ունենալու նախագահական ընտրություններ։ Եվ այսօր արդեն հոկտեմբերի կեսին կարող ենք ասել, որ նախընտրական կամպանիան կամ ոչ թե նախընտրական կամպանիան, ավելի ճիշտ կլինի ասել, նախընտրական այդ գործընթացները փաստացի սկսված են եւ պոտենցիալ թեկնածուները սկսում են դիրքավորվել այդ քաղաքական ընտրական գործընթացի մեջ, իրենց ներկայացնելով ըստ իրենց կամ իրենց խորհրդատուների անհրաժեշտ կերպարներով եւ Վիտալի Բալասանյանը սկսում է հանդես գալ որպես այսպես ասենք, արմատական Հայաստանի իշխանություններին արմատական քննադատող մի գործիչի կերպարով, որը այս պայմանությամբ կանոնավոր սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, շատ իհարկե թեթևակի սոցիոլոգիական հարցումներ են, որ նա փաստացի այս պահի դրությամբ դեռևս երբ որ բոլոր տեխնացուները ոչ են հայտնել, այսինքն ոչ թե սոցիոլոգիական հարցումներ այս պահին, այլ որոշ ժամանակ առաջ իրականացած սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ նա եռյակի մեջ է եւ բնականաբար իր տեղը պահպանելու համար նա պետք է որպես հանդես գա այնպիսի մի կերպարով, որ պայքարողի կերպարով է հանդես գալի, որ նա պայքարում է Հայաստանի իշխանությունների դեմ, նրանց կողմից իրականացվող սխալ քաղաքականության դեմ եւ բնականաբար այդ կերպարը ամրապնդելու համար անհրաժեշտ թեմաներ են պետք։ Այդ թեմաներն էլ հենց կոնկրետ դուք նշեցիք, վարչապետի քննադատություն, Սասնա-Ծռերի քննադատություն, այսինքն, չգիտեմ, ինքը դա ենթադրել է անում, այսինքն ուղղակի այնպես թե իրան խորհուրդ են տվել, ինքը մոտավորապես այդ պայքարողի կերպարն է սկսում ձևավորել, որի համար անհրաժեշտ են ձեր թվարկած տվյալները։ Ես չեմ կարող ասել, թե տվյալ կերպարի համար էլեկտորալ բազան ինչքան է, չեմ կարող ասել, որ դա ամբողջ Ղարաբաղի ընտրազանգվածի տեսակետն է, բայց ենթադրում եմ, որ դա ԼՂ ընտրազանգվածի էլեկտորալ խմբերից մեկին հաստատ նա կարող է իր կողմը գրավել, այդ նրանք ովքեր որ պայքարող հետևից են գնում եւ բնականաբար նա կունենա նաեւ իրեն համակիրներ, որոնք իհարկե դրա մասին կարող են չարտահայտվել, նաեւ իրենց ռազմաքաղաքական վերնախավում, այնպես որ ամփոփելով այս մասը նշենք, որ նա ներկայացնում է Ղարաբաղի ընտրազանգվածի մի մասը, չեմ կարող ասել որ մասը եւ ռազմաքաղաքական ղեկավարության մի մասի տեսակետներն է հնչեցնում, որոնց հետ ոմանք համաձայն են, բայց չեմ բարձրացնում։ Այս է խնդիրը։ Այսինքն դուք գտնում եք, որ այսինչ ասվում եւ արվում է սա ընտրական համատեքստում է, քաղաքական ընտրական գործընթացների, թե խնդիրն ավելի լայն է, ավելի խորն է եւ ավելի շատ կախված է Հայաստանի նախկին իշխանությունների կորցրած իշխանության հետ։
Գիտեք ինչ, ամեն դեպքում նախընտրական կամպանիան չի կարելի քաղաքական ամբողջ գործընթացներից տարանջատել, այնպես չէ, որ սա մաքուր ընտրական կամպանիա է եւ ոչ մի կապ չունի, ոչ մի թելերով կապված չեն ընդհանուր քաղաքական գործընթացներով, որտեղ ընտրական գործընթացը քաղաքական գործընթացի մի իմաստ է, բայց տվյալ դեպքում, այո, սա իրոք ընտրական գործընթացի հետ է առավելապես շփվում, չի նշանակում 90%, 10%, միգուցե 51%, 49%, բայց ամենայնիվ ընտրական գործընթացը այստեղ կա, ինչ վերաբերում է նախկին իշխանությունների հետ, չի բացառում, որ նա լինի, ասենք, լավ հարաբերություններ ունենա նախկին իշխանության ներկայացուցիչների հետ։ Իհարկե նախկին ասելով պետք է ճշտենք երկրորդ նախագահի, երրորդ նախագահի, այսինքն նախկին ովքեր են, դա պետք է ճշտենք, չի բացառում, որ նա ըստ որոշ լուրեր, այսպես ասենք, նա շատ երկրորդ նախագահի աջակիցների կամ կողմնակիցների վայելում է, նրանց աջակցությունն է վայելում, եթե այսպես ասենք։ Նա մի այսպիսի հայտարարություն էլ արեց, մենք իհարկե գիտենք, թե ինչի մասին են այդ բանակցությունները, մենք հենց այնպես չէ, որ պիտի լսենք իրենց։ Մենք էլ ունենք մեր հետախույզները, գիտենք, թե ում հետ ինչի մասին է խոսել վարչապետը, բայց չենք հրապարակելու, սպասելու ենք այնքան, որ Հայաստանի վարչապետը ինքը խոսի, ներկայացնի, թե ինչի մասին է խոսել վերելակում կամ մյուս հանդիպումների ընթացքում, խոսքը Հայաստանի վարչապետ եւ Ալիևի վերելակային այդ շփման մասին է։ Բալասանյանի այս հայտարարությանը հաջորդեց Հայրապետովի պաշտոնանկությունը, դուք այստեղ որևէ կապ տեսնում եք, թե պարզապես համընկնում է։ Հա, իդեպ մի հատ էլ նախկին հարցների թե մի բան էլ լրացնենք, նախկին ձեր տված հարցին, ընդհանրապես մի բան կարող եմ ասել, որ պայքարողները, եթե ասենք կան այլ ավելի ընդգծված կերպար ունեցողներ, նրանք հաղթանակներ չեն տան մտրությունների ժամանակ։ Սա ուղղակի գիտություն, նրանք որոշակի, ասենք, սեգմենտ վերցնում են, բայց ի վերջո պեդեստալի վրա չեն բարձրանում, չեն հաղթում։ Սա ուղղակի գիտություն։ Ինչ վերաբերում է տվյալ արտահայտությանը, գիտեք ինչ, իսկ նա իհարկե ամեն ինչ կարող է հետարել, նա կարող ասել, որ ես ամեն ինչ գիտեմ, թե Դուշանբեում տեղ ունեցած վերելակային դիվանագիտության ընթացքում ինչ են խոսել։ Գիտեք, այդ վերելակի մեջ եղել են շատ սահմանափակ թվով մարդիկ, բնականաբար Ադրբեջանի նախագահն իր մի քանի անվտանգության ծառայողներով եւ Հայաստանի վարչապետը իր անվտանգության ծառայողներով։ Եթե տվյալ գործիչ այդպիսի բան է հայտարարում, ապա բնական է, որ դժվար թե նա ադրբեջանական կողմից տվյալներ ստացած լիներ, միգուցե հասկացնում է, որ նրա աղբյուրը ոչ վարչապետն է, այլ վարչապետի շրջանը կամ անվտանգության հետ կապված ուրեմն գործիչները։ Չեմ կարող ասել սրանք իրար հետ միաժամանակ կապ ունեն թե չէ, որովհետև մի խնդիր էլ կա, իսկ ով ասեց, որ նա իրականում գիտի, որովհետև ասալ, որ ես դրա մասին գիտեմ եւ իրականում իմանալ, դրանք տարբեր բաներ են։ Քաղաքականության մեջ բլեֆը բավականին, այսպես տարածված մեթոդոլոգիա է, որ շատ դեպքերում օգտագործում են։ Հիմա թե տվյալ դեպքում ինչի համար օգտագործեցին այդ բլեֆը, թե արդյոք վարչապետը դա օգտվեց Վիտալի Բալասանյանի այդ մտքից եւ իր խնդիրները լուծեց անվտանգության ծառայության ղեկավարի հետ եւ նրան ազատեց, դա դժվար է ասել իհարկե, բայց ես չեմ կարծում, որ անվտանգության ծառայության ղեկավարը այնքան միամիտ էր, որ ինչ որ լիֆտում լսել էր, պետք է անմիջապես զանգեր եւ տեղեկացներ տվյալ քաղաքական գործիչին։ Ամենայն դեպքս այստեղ ինչ որ բլեֆի երևույթներ կան, թե ում կողմից այս պայծառության դարձան էական չէ։ Իսկ թե իդեպ վարչապետ իրավունք ունի անվտանգության ծառայության ղեկավարին առանց բացատրության աշխատանքից ազատելու։ Լավ։ Հայաստանում քաղաքական դաշտում ինչ է կատարվում։ Կուսակցությունները հեղափոխությունից հետո հետհեղափոխական իրավիճակում կարողացան ճիշտ արձագանքել, ճիշտ դիրքավորվել, շոկի մեջից դուրս գալ եւ ադապտացվել նոր իրավիճակին, թե էլի շոկի մեջ են, փնտրտուքների մեջ են։ Գիտեք, արդեն 30 տարի Հայաստանի կուսակցությունները այդ փնտրտուքի մեջ են։ Դա հեղափոխության հետ ընդհանրապես կապ չունի, որտեղ Հայաստանի կուսակցական կյանքային ուսումնասիրում սկսած 88-89 թվականներից, հատկապես 90 թվականի ձեւարանտրությունները, հավատացեք, որ այս նույն երևույթը միշտ էլ 30 տարվա ընթացքում տեղի ունեցել։ Հայաստանի կուսակցական համակարգը այնպեսի մի աղճատված համակարգ է վերածվել տարբեր պատճառներով, իհարկե եւ ընտրությունները կեղծելու դեպքում եւ տնտեսական իրավիճակի դեպքում եւ մենտալիտետային շատ լուրջ խնդիրներ ունեն, որտեղ շատ կուսակցություններ ստեղծվում են, հետո շատ կարճ ժամանակ հետո թեկուզ ասենք նրանք ովքեր ինչ-որ չափով ազդեցիկ դիրքեր ունեն, նրանք անմիջապես վերածվում են կոնկրետ մեկ մարդու շահերը սպասարկող կառույցների։ Կուսակցություններ կա, որոնք ստեղծվում են ընդհանրապես լրատվական տաղավարներում խոսելու համար, ասենք ինչ-որ ելույթ ունենալու համար եւ պատական չի, որ Հայաստանում այսօր արդեն, եթե ինչքան գիտեմ, 110 թե 120 կուսակցություն է արդեն ձևավորել, այդ արագ տեմպերով ընթանում է կուսակցությունների
իրադարձությունների դեպքը։ Սա կապ չունի անցյալ տարվա ապրիլ-մայիսյան իրադարձություններից հետո։ Իհարկե թվում էր, որ անցյալ տարվա ապրիլ-մայիսյան իրադարձությունից հետո, երբ որ քրեալիգարխիկ համակարգը իրականում վարչապետը մի կողմ դրեց, այլևս դուրս մղեց երկրի ներքին քաղաքական կյանքից, սա բավական լավ խթան կլինի, որպեսզի Հայաստանի քաղաքական ուժերը այլևս չպատճառաբանեն, թե նրանք ընտրություններին ինչու համար են պարտվում, որտեղ նախկինում նշում են մենք պարտվում ենք, որովհետև քրեալիգարխիկ համակարգը փող էր բաժանում, մենք դրա դեմ չէինք կարող պայքարել, չնայած դրա դեմ էլ պայքարի լավ մեթոդներ կան, ժամանակին պետք էր ուղղակի իմանալ դրա մասին։ Ուղղակի թվում էր, որ այս քրեալիգարխիկ համակարգը, որպես խանգարիչ հանգամանք, երբ որ չկա, նրանք մի քիչ սկսեն ավելի լուրջ մոտենալ հարցին, բայց մենք տեսնում ենք, որ որևէ տարբերություն չկա ոչ մի կուսակցության մեջ, ընդհանրապես որևէ։ Գիտեք ինչ եմ նկատել։ Հեղափոխությունից հետո այսօր ասում են կուսակցությունները ադապտացվեցին, հարմարվեցին, թե շոկի մեջ են կամ մոլորված չի վարած վիճակում են։ Հռետորաբանությանը հետևում ես, նույն հռետորաբանությունը ընդդիմության ինչ-որ տարիներ, ձեր ասած այդ 30 տարիների ընթացքում։ Հիմա երբեմն կարող է նույնիսկ ինձ թվում է թե պիտի ասեն ռեժիմը խոճապի մեջ է, ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ասենք, երբ որ նախկինում ասում էին ստեղծված իրավիճակից դուրս գալու համար, բոլորին պարզ էր թե ինչ իրավիճակ է եւ այդ ինչ իրավիճակի մասին է խոսվում։ Հիմա երբ որ ասում են ստեղծված վիճակից դուրս գալու համար, հարց չի առաջանում թե ժողովուրդը կասի 80%-ով, 70-80%-ով կասի եղբայր, ինչ իրավիճակ։ Այդ իրավիճակից բոլորին վերջերս ենք դուրս եկել։ Թողեք տեսնենք ինչ ենք անում։ Գիտեք, այդ հարցը նորից, եթե դիտարկում եք, դա ոչ թե վերաբերում է նախկին 2008-2018 թվականը, նախկին տասնամյակին, այլ ձեր հարցը շատ հանգիստ կարելի է տալ եւ 90-98 թվականների համար, եւ 98-2008 թվականների համար, եւ 2008-2018 թվականների համար։ Ինչու է խնդիրը, ինչու է ձեր մոտ առաջացել այդ տպավորությունը եւ ոչ միայն ձեր մոտ եւ ոչ միայն տպավորություն, դա իրականում այդպես է։ Խնդիրն այն էր, որ անցյալ տարվա ապրիլ-մայիսյան իրադարձություններից հետո, երբ որ քրեալիգարխիկ համակարգը հեռացավ որպես քաղաքական բովանդակություն, որ իշխում էր Հայաստանում վերջին գոնե 10-15 տարվա ընթացքում, որովհետև միջև այդ Հայաստանում իշխում էր, այսպես ասենք, պայմանականորեն ասած, ռազմաֆեոդալական ինչ-որ գաղափարախոսություններ կամ այդ համակարգներ, հետո դրանք կամաց փոխարինեց քրեալիգարխիկ գաղափարախոսությունը։ Եվ ահա թվում էր, որ անցյալ տարի, երբ որ դա հեռացավ այդ գաղափարախոսությունը, կգա դրանք փոխարինի ժողովրդավարության գաղափարախոսություն, բովանդակություն, եւ նա կստիպի իշխանություններին, որպեսզի նրանք պետական կառավարման համակարգը փոփոխություն մտցնեն եւ բնականաբար նման տերմինաբանություն դուք այլևս չեք լսի, բայց քանի որ անցյալ տարվի ապրիլ-մայիսյան իրադարձությունից հետո այդ քաղաքական դաշտում քրեալիգարխիկ բովանդակություն հեռացավ, բայց դրանք փոխարինելու եկավ անձնիշխանության բովանդակությունը եւ պետական կառավարման համակարգը սուպերվարչապետի այդ ինստիտուտը, ուժային կառույցները մեկ մարդուն ենթարկվելու ինստիտուտը, իշխող քաղաքական ուժում մեկ ղեկավարի ասածը ամեն ինչով եւ նրան չհակադրվելու եւ նրա ցանկությունները կատարելու, նրան գոնե առնվազն բացահայտ չհակադրվելու այդ ամբողջ ուրեմն փիլիսոփայությունը, կառավարման փիլիսոփայությունը նույնը մնաց, որը ձևավորվել էր 90-ականների արդեն կեսերին ու վերջին 30 տարվա ընթացքում կառավարման փիլիսոփայությունը նույնն է։ Ուղղակի այդ փիլիսոփայությունը որոշ տարիներին ինքը տարբեր գաղափարախոսություն կամ տարբեր բովանդակությունների է սպասարկել։ Մի անգամ սպասարկել է ռազմաֆեոդալական, արդեն ասեցին դրանից, հետո քրեալիգարխիայի բովանդակության է սպասարկել, հիմա անձնիշխան այդ բովանդակությունն է, այս ոչ մեկը ժողովրդավարական բովանդակություններ չեն։ Եվ քանի որ կառավարման այդ փիլիսոփայությունը մնում է, այդ կառավարման համակարգը ինքը թելադրում է խաղի իր կանոնները եւ այդ արտահայտությունները, որ դուք լսում եք, դուք լսել եք դա 90-ականներին, 2000-ականներին, ես վերջի ասենք երկրորդ կեսերին եւ այլն։ Այսինքն ինքը ստիպում է, որպեսզի քաղաքական դաշտում բոլոր խաղացողները ընդդիմություն կամ իշխանություն նույն տերմինաբանություն օգտագործեն, որտեղ կառավարման փիլիսոփայությունն է նույն։ Այս է խնդիրը ամբողջովին։ Դրա համար են ասում, որ վերացրեք սուպերվարչապետի այդ համակարգը, դրա համար են ասում, որ պետք է ներկուսակցական ժողովրդավարություն լինի, դրա համար են ասում, որ պետք է ուժային կառույցները նորից հաշվետու լինեն ազգային ժողովին, դրա համար են ասում, որ պետք է դատական համակարգ ամբողջովին գործադիր իշխանության հսկողությունից դուրս գա, որտեղ եթե նրանք չեն, պահպանվում է ամբողջ համակարգը, անկախ նրանից թե ինքը ում է ծառայում, ռազմաֆեոդալական բովանդակության, թե ուրեմն քրեալիգարխիկ բովանդակության, թե անձնիշխանության բովանդակության, ինքը իր կանոններն է ստիպում եւ ժամանակի ընթացքում ոչ սկզբից, որտեղ անցյալ տարվա հունիս-հուլիսին դուք սա չեք լսի միանշանակ,
Դուք հիմա եք սկսում լսել, որտեղ որոշ ժամանակ հետո այդ համակարգը եւ իր փիլիսոփայությունը ստիպում է, որպեսզի քաղաքական դաշտում եղած այդ ակտորները, գործիչները ենթարկվեն այդ օրենքների եւ նույն տերմինաբանությամբ սկսեն հանդես գալ։ Բայց այդքան նույնական տերմինաբանություն։ Ի վերջո իրավիճակը փոխվել է, չէ՞։ Ասում եք փիլիսոփայությունը նույնն է, անձնիշխանությունը, կառավարման փիլիսոփայությունը, բայց ասենք իշխող թիմում լիքը սխալներ կան քննադատելու, չգիտեմ, նույնիսկ իշխող թիմում այդ տարակարծությունը ավելին է նույնիսկ քան անհրաժեշտ է ենթադրենք որևէ որոշում կայացնելու համար, ասենք այդ նույն թիմի տարբեր անձինք, տարբեր ներկայացուցիչներ հրապարակավ տարբեր կարծիքներ են հայտնում իրար մեջ հակադիր եւ այլն եւ այլն։ Բայց ընդդիմության մոտ այդ անցած տարիների նույն տերմինաբանությունը նա իր իշխանությունը պահելու համար կգնա իշխանությունը պահելու խնդիր չունի այս պահին վարչապետ, բայց ասում են իշխանությունը պահելու համար կգնա ցանկացած քայլի, այսինքն այդ նույն ձևակերպումները ինչ որ նախընթաց տարիներին եղել են, այո, այս ասում, որովհետեւ քանի որ իշխանությունը չվերացրեց սուպեր վարչապետի ինստիտուտը, որովհետեւ ոստիկանությունը չդարձեց ներքին գործերի նախարարություն եւ չդարձեց հաշվետու, կոնկրետ մեկ օրինակ, չդարձեց հաշվետու ազգային ժողովին, դա առիթ է տալիս ընդդիմությանը նույն այդ տերմինները նրանք քննադատելու։ Հիմա փոփոխություններ կատարվում են եւ ազգային չի դառնում հաշվետու ազգային ժողովին։ Մեխանիզմներ են մշակվում հիմա ազգային ժողովի հաշվետու մեկ մեխանիզմ կա, դառնում է ներքին գործերի նախարարության, կառավարության անդամ եւ նա գնում է ազգային ժողով ընդդիմություն եւ հաշվետու է դառնում ուրեմն գործող իշխանությունը։ Հիմա մտածում են այնպիսի մեխանիզմներ գտնեն, որ քաղաքական գործիչ լինի, բայց հաշվետու լինի միայն էլի վարչապետին, ոչ ավելին, այսինքն չեն անում այն ինչ որ բխում է ժողովրդավարության կանոնից։ Այդ դա է առիթ տալիս։ Ոչ միայն քաղաքական լինի, այլ նաև որոշակի մեխանիզմներ նախարարություն եւ նախարար չլինելով հանդերձ ազգային ժողովի իսկ ինչ է խանգարում լինել հենց նախարար։ Այդ չգիտեմ, այդ կա իշխանության հենց խնդիրը հասկանում եք, հենց խնդիրն է, որ իշխող քաղաքական թիմը ինքն է առիթ տալիս ընդդիմությանը այդ նույն տերմինաբանությամբ իրենց քննադատելու։ Եթե դա լիներ նախարարություն, չեն ասի, չէ, ամեն գնով իշխանությունը զում պահել, այսինքն շատ դեպքերում հենց իշխանությունը ինքն է առիթ տալիս, որպեսզի նրանք քննադատեն։ Ես հասկացա, դուք ասում եք արդարացված է այդ ռետորաբանությունը, Չէ, արդարացված եւ արդյունավետը լրիվ տարբեր բաներ են։ Ընդհանրապես արդյունավետ չի, ընդհանրապես։ Արդարացված է, որտեղ իրանք այդ վիճակի ելնելով այդպես պետք է ասեն, բայց նրանք կարող են ուրիշ բան ասել։ Դա արդյունավետ չէ, ընդհանրապես դա ապագա չտանող է։ Դրանք տարբեր բաներ են, ոչ արդյունավետ չէ։ Իսկ հիմա Հայաստանի ներքաղաքական կյանքում այդ իշխանությունից դժգոհություն գեներացնող ինչ կենտրոններ են նշмарվում, դրանց այդ գործունեությունը ուր է տանում, ինչ հանգրվանի կա հաստատ։ Հասկանալի է, որ քանի որ իշխանությունները չունի արդեն նշեցինք հստակ հայեցակարգային լուծումներ տարբեր հարցերի վերաբերյալ, տեսեք, ամուսնացի հարցը արդեն տարուկես է դա ձգվում է, մճացկացանք, նա վտանգավոր է, թե վտանգավոր չէ, դա բնապապա, իհարկե արդեն քաղաքական խնդիր է սա եւ հիմնահարց է դա արդեն դարձել բավականին։ Բայց քանի որ լուծում չի տրվում, բնական է բոլոր երկրներում էլ ընդդիմությունը անկախ նրանից նա հին համակարգի ներկայացուցիչ է, թե նոր համակարգի ներկայացուցիչ է, նոր ձևավորող ընդդիմադիր է, հին ձևավորած ընդդիմադիր է, դա կապ չունի, դա միշտ օգտագործում է իշխանության չլուծված հարցերը, այսպես բավականին բարձրացնելու, այսպես ասենք, ռասկրուտկա հայերեն համահանջ շրջանառություն քիչ ավելի արագ շրջանառության կամ հնչեղ շրջանառության, լավ, եթե այսպես ասենք, հնչեղ շրջանառության մեջ դնելու համար եւ քննադատելու համար, քանի որ իշխանությունները շատ հարցեր ուղղակի չեն լուծում։ Ամուսարի հարցը, եթե դա լուծվեր, ամբողջովին կամ փակվում է կամ աշխատում էր, դա մի հարց կլեր, որ դուրս կբերվեր արդեն ինչ որ չափով դա դուրս կբերվեր, այսպես օրակարգից դուրս կբերվեր եւ բազմաթիվ այլ հարցեր կան, որոնք որ լուծման կարիք ունեն, քանի որ իշխանությունը շատ հարցերի չի գնում այդպիսի լուծման կամ այնպիսի լուծում է անում, որը իշխանությանը շատ մեծ առիթ է տալիս քննադատելու են, այսինքն նա ասենք ԲԴԽ նոր կազմ է ձևավորում, որը անլեզու ինչ որ մի մարմին է վերածում, որը սկսում է ընդհանրապես բավականին ակտիվորեն օգտագործել ընդդիմության կողմից։ Ես հստակեցնեմ հարցս, իշխանությունից դուրս եւ բնականաբար բոլոր տեղերում, անգամ եթե դա ձեր ասածը հարցը վերաբերում է այսինչ գյուղում ջրատարի հետ կապված հական ոռոգման համակարգի հետ կապված գյուղացիների բողոք կա, ընդունենք, հա, որ քաղաքական չէ եւ այլն։ Բողոք կա, բնականաբար ընդդիմությունը լինի եւ գործող, այսինքն համակարգային եւ խորհրդարանից դուրս նա այդ հարցը օգտագործելու է հարվածել իշխանության համար։ Սա այսպես միշտ լինելու է։ Մի քիչ ավելի հստակեցնեմ հարցս, իշխանությունից դուրս, խորհրդարանից դուրս, այս արտախորհրդարանական ընդդիմության շարժումների ստեղծած կենտրոնները, որոնք գեներացնում են դժգոհությունը իշխանություններից, կարող են քաղաքական օրակարգ ձևավորել, թե ոչ։ Ունակ են, ուժ ունեն այդքան, պոտենցիալ ունեն այդքան։
Տարբեր օրինակի համար, ասենք, խորհրդանում, եթե դիտարկենք, խորհրդանական դիմություն, Գլխավոր Հայաստանը, որ արդեն շատ արագ ճանապարհով գնում է դեպի օեկացում, նա ինչ որ երևս օրակարգ չի կարող ստեղծել, առավելս որ իշխանության համար վտանգավոր լինի։ Բարգավաճ Հայաստանը ոնց որ թե հասկանում ենք, ինքը արդեն ամբողջովին կենտրոնացել է միայն իր կուսակցության ղեկավարի, այսպես քաղաքական եւ ոչ միայն քաղաքական շահերի սպասարկման հարցով, այլևս ինչ որ օրակարգային ասենք լուրջ հարցեր չի ստեղծող չի, խորհրդանից դուրս էլ այդքան շատ ուժեր չկան։ Խորհրդանից դուրս ասենք ՀՅԴ-ն էր, որը բավականին մեծ կոնֆերանս կազմակերպեց վերջերս Ստեփանակերտում, Արցախի բարեկամների այդ գործընթացը։ Իդեպ սա երկրորդ ուրեմն կոնֆերանսն էր, անցյալ տարի ռազմաքաղաքականն էր, այս անգամ ուրեմն Արցախի բարեկամներն են, բավականին հաջողված իդեպ բան էր, հարցեր, քայլեր եւ դա բավականին, եթե ՀՅԴ-ն կարողանա լավ ռասկրուտկա դա անել, դա բավականին իրեն այսպես ասենք, էլեկտորալ վարկանիշ կբարձրացնի։ Մնացած ուժերը, եթե որ դիտարկում ենք, այդքան էլ ասենք կան ինչ որ առանձին շարժումներ, վետո շարժում, որ կոնկրետ Սորոսի դեմ է պայքարում, կան առանձին ինչ որ ուրիշ որ շարժում էլ նայում ես, այնտեղ չկա էլ։ Վազգեն Մանուկյանն է ինչ որ։ Չէ, գիտեք ինչ նամակադրություններ ստեղծելու մասին դա դնեք մի կողմ, երբ որ կա ստեղծվի եւ ինչ որ գործունեություն։ Չէ, հայտարարություն տարածել։ Չէ, հայտարարությունը ոչինչ չի նշանակում, ստեղծվել նշանակում որ նա գործում է։ Հանրապետականը որպես այդպեսին այսօր դրությամբ վարչապետի, ոչ թե վարչապետի չէ, կուսակցության ղեկավարի ակտիվ այսպես գործունեությամբ նա պահվում է կիսա գործուն վիճակում։ Բացառությամբ դուք 2-3 նախին չէ, ասենք 2-3 հանրապետական եք տեսնենք, որոնք ինչ որ ակտիվ դիրքորոշումներ են հայտնում կամ նորմալ 5-6 հոգու կա այդտեղ, ուրիշ դուք հանրապետական այս պայդրությամբ ալևս չեք տեսնում եւ ուրիշ շարժում որպես այդպեսին չկա, էսա է ձեր խնդիրը, որ ձեր նախորդ հարցին, որ այդ անցյալ տարվա այդ ապրիլյան հեղափոխության հետո այդ կուսակցությունները ֆրանսիան շոկ են, ոչ շոկ չեն, տարուկեսը բավարար է, որպես իրանք հասկանան ինչ են ուզում անեն եւ փորձեն իրենք ձևավորել այլ ընտրանք իշխող քաղաքական ուժին, բայց դա մենք չենք տեսնում։ Դե մյուսները մեծ մասամբ այդ ընդհանուր մյուսները ովքեր են էլ։ Դե չէ, այդ մյուսները չկան։ Ում թվարկեցիք։ Այդ ընդհանուր ձևակերպումներն են, ՀՅԴ-ն թվարկեցինք, որ ինքը հայդատական իր կերպարն է ամրապնդում եւ Արցախի հարցն է բարձրացնում, որ իրոք կոնֆերանսը դա արդեն կոնկրետ տեսանելի շոշափելի գործընթաց է։ Դա է անում, կա մի շարժում, որ կուսակցություն չէ, վետո շարժումը, որը ընդգծված սորոսականների դեմ գործողություններ։ Սորոսի հարցն չի այդպես շրջանառվում։ Գիտեք, այսպես ասենք, նախկինում էլ էր իհարկե սորոսակար, բայց նախկինում Սորոսի կողմնակիցները իշխանության մեջ դիրքորոշումներ չունեն։ Հիմա իշխանության մեջ դիրքորոշումներ ունեն, սա մեկ, եւ դա առիթ է տալիս տվյալ շարժմանը Սորոսի դեմ պայքարել ինչու համար, ոչ թե նրա համար, որ ասում իրանց ներկայացուցիչները իշխանության մեջ պաշտոններ զբաղեցնում եւ որոշակի քաղաքականություն իրականացնում, այլ Սորոսի նկատմամբ կա բացասական անկալում։ Շատ երկրներում կասեմ, այն հայկական երևույթ չէ եւ այդ շարժումները փորձում են մոբիլիզացնել Սորոսի նկատմամբ հակադիր կամ բացական դիրքորոշում ունեցող ընտրազանգվածին։ Այսօր դու դրան մոբիլիզացնում ես, հետագայում ընտրազանգվածին կօգտագործես։ Կարևոր չի թե դա այդ ընտրազանգվածի ծավալը ինչքան է, թող լինի 10%։ Խոսքը օրինակ եմ ասում, Հայաստանում ընդունենք 10%-ը դեմ է Սորոսին, ընդունենք, կարող ավելի շատ լինի, խնդիրը դա չէ։ Բայց այս տոկոսով դու այս ընտրազանգվածն ես մոբիլիզացնում, մեկ ուրիշ հարցով դու ասենք 7% ես մոբիլիզացնում, այն մյուս հարցով 5%, հետո որ դրան գումարվում են, դրանք բավականին մեծ ընտրազանգվածային խումբ են դառնում։ Այսինքն այսօր դու ինչ որ անում ես վաղվա համար, ոչ թե հենց կոնկրետ այսօրվա համար։ Դա հասկանալի գործընթաց է։ Ուրիշ եթե նայում եք, ՀՅԴ վետո ուրիշ ելում դու կարող եք թվարկել, որ ինչ որ գործողություն է իրականացնում, տեսանելի ինչ որ գործողություն է իրականացնում։ Մենակ հանրապետականի ղեկավար մի քանի անգամ դուք տեսնում եք Արցախ գնալուց ընել որպես ասենք մասնավոր անձ ավելի շատ հիշեցնում ընդեղի այցը եւ վերջ։ Ուրիշ դուք լուրջ քաղաքական ուժ չեք տեսնում, այդ դա խնդիր է Հայաստանի համար։ Լուրջ խնդիր է եւ դրա խնդիրը ենթադրում եմ այս վերջին 30 տարվա մոտ 1 միլիոն մարդու արտագաղթ է։ Կարծես թե հարմար վիճակ է եւ ընդդիմության եւ իշխանության համար։ Գիտեք ոնց որ տենց է ստացվում։ Ոչ թե հարմար վիճակ, ես ավելի կճշտեի, ասել ոչ թե հարմար վիճակ, այլ երկուսն էլ հարմարվել են այդ վիճակին եւ սա ոնց որ թե ոչ այնքան հարմար է, ուղղակի
մի քիչ հարմար ոնց որ դրական իմաստ ունի, էլի ոնց որ այս վիճակն է եւ սրանով պետք է բավարարվենք այս պահին։ Իշխանությունը, որովհետեւ ինքը իր դեմ դուրս եկողներին, հա, ներկայացնում որպես հին համակարգի ներկայացուցիչներ, եւ ժողովուրդը ուզում է եթե ոչ այսօրվա իշխանը դժգոհ Նիկոլ Փաշինյանից բնականաբար չեք անելու Ռոբերտ Քոչարյանի կողմը, սա հասկանալի է։ Եվ մյուսներն էլ, ասենք, ձեռք է տալիս, որովհետեւ նորը այսպես թե այնպես չկա, չէ, եթե ուզեր ծնվեր, կծնվեր։ Խնդիրն է, որ չեն կարողանում ծնել։ Հասարակությունը չի կարողանում նոր շարժումներ այս պայդրությամբ ծնել, պոտենցիալ չունի, որովհետև շատերն ասում են, հին ռեժիմը չէ, գիտեք ինչ, մի քանի չէ, մոտ 20-30 ձևավորել են, ել եմ ասում, կուսակցություն ստեղծելը բավականին բարդ գործընթաց է։ Այն չէ, որ ասեն գնում եք Մելիք Ադամյան 2-ում կառավարության նիստերի դալիճում անցկացնում եք այդ համագումարը, անհրաժեշտ փաստաթղթեր լրացնում եք, տանում եք արտադրության նախարարություն, գրանցում եք, դա չի կուսակցություն, դա կուսակցության ընդհանրապես գրանցման գործընթացն է։ Կուսակցությունը բավականին բարդ գործընթաց է, նախ անհրաժեշտ է նաև ֆինանսական ռեսուրսներ, անհրաժեշտ է, բայց ոչ առաջնային անհրաժեշտ է ինտելեկտուալ ռեսուրսներ, որ իմանաս քո կուսակցությունը ինչով է մյուսներին տարբերելու համար, դրա համար պետք է մասնագիտական պոտենցիալ ներգրավես, որպեսզի դու կարողանաս այդ քո գործողությունը իրականացնես, դրա համար դու պետք է նաև մեդիա ռեսուրսներ ունենաս, համապատասխան ուրեմն այդ ֆինանսները ունենալուց հետո եւ այլ ռեսուրսներ նույնպես անհրաժեշտ են, դու դա պետք է իրականացնես, բայց ամենակարևորը այստեղ ինտելեկտուալ բանն է, ոչ թե ֆինանսական ռեսուրսներ, որտեղ մենք տեսնում ենք, որ ինչպես հիմա ընդունված ասել նախկին համակարգի ներկայացուցիչները բավականին շատ մեդիա ռեսուրսներ ունեն, բայց արդյոք դա մենք տեսնում ենք, արդյոք դա իրենց բավարարում է, որպեսզի ստեղծեն ինչ որ ակտիվ քաղաքական ինչ որ կառույցներ։ Այս պայդրությամբ մենք դա չենք տեսնում։ Բավարարում է թե չէ, բայց որ հանրային կարծիքի վրա որոշակի ազդեցություն ունի է, դա այո, հանրային կարծիքի վրա ոչ թե այդ մեդիաների աշխատանքն են դրական, ուրեմն ազդում մեծապես, այլ իշխանությունների չաշխատելու գործընթացն է ազդում։ Եթե իշխանությունները հստակ աշխատանք իրականացնեն, ապա այդ ինչքան էլ դու մեդիա ռեսուրս ունես, այդ հանրային կարծիքի վրա չէր կարող մեծապես ազդել, բայց քանի որ այս կողմը բացակայում է իր գործունեությունը, այսա ազդում է։ Օրինակ համար մի էլի օրինակ բերեմ, որը էլի վարչապետի կողմից որպես առիթ տվեց ուրեմն դիմության իրան քննադատելու։ Տեսեք, վարչապետը գնաց Միացյալ Նահանգներ, այնտեղ ելույթ ունեցավ, իդեպ շատ անհաջող էր, ինչու էր նա ընտրել Լոս Անջելեսի հենց դաունթաուն քաղաքը, որտեղ հայաբնակիչ թվով հայերն են բնակվում, դա ուղղակի մի քիչ տարօրինակ էր, երբ որ Գլենդերներ, եթե հիշում եք, անցյալ տարի էցենց ոգևորված կանգնում, դրա համար 5-ից 6000 մարդ էր եկել։ Նա ինչ ասաց այդ ելույթի ժամանակ, հարգելի ամերիկահայեր, եկեք, որքանի որ դուք հայ եք, եկեք Հայաստանում ներդրումներ արեք։ Այդպիսի ներդրումներ, այդպիսի կոչերով ներդրումներ չեն բերում։ Կապ չունի սփյուռքա հայա, ինքը հայ է, թե հայ չէ։ Ներդրումներ անելու համար դու պետք է ունենաս համապատասխան, հա, իրավական դաշտ ստեղծես, տնտեսական գրավիչ դաշտ ստեղծես, ենթակառուցվածքների հարց լուծես, բազմաթիվ հարցեր լուծես։ Եթե դու դա արեցիր, կապ չունի, ինքը ամերիկայից լինի, ոչինչ էլ չեն անում։ Հենց այդ է խնդիրը։ Մայիսին ընդունում են հարկային օրենսգիր, այսօր արդեն փոփոխություն են կատարում։ Այս անգամ էս հաշվիչ այդ մեքենաները, հետ կտրոնե տալ այդ մեքենաները անգամ դա ներմուծված չէ, այսինքն դեռևս դու չես ձևավորում այդ դաշտը, երբ որ դու ձևավորես, էլ պետք չի դիմել Ամերիկային, եկեք ներդրում անեք, բոլոր կգան։ Նայեք Սաակաշվիլի օրինակը, հիշում եք, մի 10 տարի առաջ մեծ աղմուկ դուրս եկավ, որ Հայաստանից մանա-մեջին բիզնեսը հարյուրներով տեղափոխվում են Վրաստան։ Ինչ արեց Սաակաշվիլին։ Նա չասեց վրացիներ, եկեք Վրաստան ներդրում արեք։ Նա ստեղծեց անհրաժեշտ իրավաքաղաքական եւ տնտեսական այդ ամբողջ դաշտը գրավիչ դարձեց ու բոլորը ով կար Հայաստանից, Ռուսաստանից, անգամ Եվրոպայից գնացին այնտեղ ներդրումներ արեցին։ Հիմա վարչապետը որ կոչ է անում, հա, եկեք Հայաստան ներդրում արեք։ Ամերիկահայերը ասում են չեն գալու։ Չեն գալու, որտեղ ձեր մոտ նորմալ տնտեսական իրավիճակ չկա։ Եվ դա առիթ է տալիս ընդդիմությանը քննադատելու նրան, որ վարչապետի կոչին ոչ ոք չհետևեց։ Այսինքն դա այդ առումով էլ օրենսդրական փոփոխություններ, նախաձեռնություններ կան, հաջորդը համանդրական դատարանի հարցն է, որ այս օրերին շատ ակտուալ է։ Ինչ լուծում եք տեսնում։ Այսօր համանդրական դատա, հա, համանդրական դատա, տեսեք, ես արդեն նշեցի, չէ, նախորդ ուրեմն հարցի պատասխաններից մեկում, որ անցյալ տարվա քրեոլիգարխիկ համակարգերի որպես ներքաղաքական կյանքում բովանդակություն ստեղծող այդ համակարգ դուրս եկավ, դրան փոխարինել է անձնիշխան համակարգը։ Հիմա վարչապետը շատ արագ ձևերով իր անձնիշխան համակարգն է ամրապնդում։ Սա ենթադրում է, որ ոչ թե ենթադրում է, նշանակում է, որ այդ համակարգի մեջ իր տեղն մտնելու է ազգային ժողովը, կառավարությունը, օրենքով ստեղծված իբր անկախ մարմին
մարմինները, դատական համակարգը ամբողջությամբ եւ կարող ենք ասել, հա, ուժային կառույցները եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանում այս բոլոր ինստիտուտները արդեն այդ համակարգի մեջ են, ինչպես առաջ ենթարկվում են երրորդ նախագահին, դրանից առաջ երկրորդ նախագահին, դրանից առաջ առաջին նախագահին, հիմա ենթարկվում են վարչապետին, բացառությամբ սահմանադրական դատարանը, ԲԴԽ-ն արդեն ամբողջովին իրանը տվեք այստեղ չհամաձայնել, այն ժամանակ այո ենթարկվում էին առաջի դեմքին, որովհետև չէին բխել ժողովրդից, որովհետև առաջին դեմքի եւ նրա քաղաքական թիմի ջանքերով անկախ ընտրությունների արդյունքից իշխանություն էին ձևավորել եւ այսպես ժողովրդախոսակցական լեզվով ասած տալի կառնելիք ունի։ Հիմա այդ իշխանությունները ձեր տվարկած ազգային ժողովը կոնկրետ բխել է ժողովրդից արդար ընտրությունների արդյունքում։ Ուրեմն ազգային ժողովը չի բխել ժողովրդից, ազգային ժողովի մեծամասնությունը բխել է իր ղեկավար վարչապետից, վարչապետի հեղինակությունից է բխել։ Նրանք ժողովրդի պարտական չեն, նրանք վարչապետին են պարտական, որ հայտնվել են ազգային ժողովում, որտեղ յուրաքանչյուր գոնե իմ քայլի падգամավոր, եթե վարչապետի նկատմամբ ասենք բացական դիրքորոշում ուներ, նա այնտեղ չէր հայտնվելու, այսինքն նրանք պարտական են վարչապետին եւ ոչ թե ժողովրդին։ Այո, ֆորմալ ասածով ձևական, ձեր ասածը ճիշտ է։ Տեղի ունեցել արդար ազատ ընտրություններ լեգիտիմ են, իդեպ շատերն են այստեղ մի բան շփոթում են, ասում են, այ վարչապետը բարձր վարկանիշ ունի, ազգային ժողովը լեգիտիմ է, թե վարչապետի վարկանիշը անկում է ունենալու, ազգային ժողովը լեգիտիմությունը կորստում է, այդպես չէ, այդպես չէ։ Ուղղակի պետք է իմանալ, վարչապետը միջև վերջին վարկյանը եւ այս ազգային ժողովը միջև իր աշխատանքային վերջին վարկյանը լինելու է լեգիտիմ անկախ իր վարկանիշից։ Նա կարող է ընդամենը 0% վարկանիշ ունենա, ազգային ժողովը այս լեգիտիմ մարմին է։ Սա պետք է փաստենք, որտեղ որոշ դեպքերում դա միտումնավոր խեղաթյուրման է տանում։ Ուրեմն նշենք, որ ազգային ժողովը պարտական է վարչապետին, ոչ թե ժողովրդին։ Այո, ֆորմալ առումով ամեն ինչ լեգիտիմ է տեղ ունեցել, ազատ արդար թափանցիկ ընտրություններ են եղել, բայց սա չի եղել իրական, հա, նորմալ պայմաններում, ոնց որ Ֆրանսիայում, Ավստրիայում։ Եվ հիմա վերադառնալով ՍԴ-ին նշենք, որ այո, դատական ամբողջ համակարգը արդեն գտնվում է այդ անձնիշխան համակարգի մեջ եւ միակը մնացել է սահմանադրական դատարանը, որը մի ուժեղ դիմադրության են հանդիպում, նույնպես սխալ մեկնաբանություններ են շատ դեպքերում լրատվական դաշտում տեսնում, որ գիտեք, սահմանադրական դատարանը դա նախկին համակարգի վերջին բաստիոնն է եւ բաստիոնի նախկին համակարգը աջակցում է սահմանադրական դատարանին, որը իմ կարծիքով բնավ իրականությանը չի համապատասխանում եւ այդ հին համակարգն շատ դեպքերում մի քիչ ուռճացվում է նրա այսպես ազդեցությունը, որովհետեւ հին համակարգի ներկայացուցիչներն են նաեւ ԲԴԽ-ի շատ ներկայացուցիչներ, որ շատ հեշտ ու հանգիստ հրաժարական տվեցին եւ այլ ուրեմն մարմիններ կային, որոնք նախկին համակարգի ներկայացուցիչներն էին, հա, ասենք հակամենաշնորհային հանձնաժողով կալի կամ ուրիշ, որոնք հրաժարական տվեցին, բայց սահմանադրական դատարանը հրաժարական չի տալիս եւ չի տալիս ոչ թե նրա համար, որ նա նախկին համակարգի ներկայացուցիչներն են, այլ ուղղակի մի միտում ենք արդեն նկատում, որ սկսած դա ավելի լավ երևում է սեպտեմբերից, եթե նախկին դա չէր, բայց օգոստոսի վերջ սեպտեմբերից վերջից այդ միտումը սկսում է ավելի տեսանելի դառնալ։ Դա է, որ սահմանադրական դատարանը ունի շատ ավելի հզոր աջակցող, երևացող եւ չերևացող աջակցող ուժ, քան վարչապետն է։ Մենք տեսնում ենք այդ աջակցությունը նաեւ Ռուսաստանից արդեն եւ տեսնում ենք այդ աջակցությունը Եվրոմիությունից։ Ռուսաստանում մենք այդ աջակցությունը Եվրոմիություն ու գիտեք ինչ տպավորություն, որոնք ոնց որ փոխանցումներով են, այսպես ասած Նախ մենք տեսանք, որ սահմանադրական դատարանը Վենետիկ եւ Միեդ ուղարկում հայտնի գործի վերաբերյալ հայտնի փաստաթուղթը խորհրդական կարծիք հարցնելու համար եւ նրանք ընդունում են, ուրեմն այդ կարծիքը կարող են ինչ որ պատճառաբանություն չընդունել, բայց ընդունում են, որով լեգիտիմություն են ճանաչում։ Հետո մենք տեսնում ենք, որ այստեղ Ռուսաստանի Դաշնության նախագահան հանդիպում է դեսպանատանը, հա, Բելակոչյանին, երկրորդ նախագահի կնոջը, իսկ սահմանադրական դատարանի հետ կապված գործընթացը նաև երկրորդ նախագահի հետ է, այսպես ասած, կապնված։ Մենք տեսնում ենք նաև անուղղակի աջակցություն նաև այս գործընթացին ամբողջովին։ Դրանից հետո մենք տեսնում ենք ուրիշ գործընթաց, տեսնում ենք, որ Գերմանիայի դեսպանն է գնում եւ այսպես ասած, քաղաքակիրթ բարեկրթական հանդիպում ունենում սահմանադրական դատարանի նախագահի, Չինաստանի դեսպանը գնաց, բայց դա առանձին հարց է։ Եվ փաստորեն մենք տեսնում ենք, որ դրսից աջակցությունը կա սահմանադրական դատարանին եւ հատկապես նրա նախագահին։ Եվ ենթադրում եմ, որ այս աջակցությունն է, որ ստիպում է եւ հասկանում է սահմանադրական դատարանի նախագահան եւ դատավորները, որ իրենց նկատմամբ այդքան հեշտությամբ չեն կարող իրականացնել ոչ օրինական գործընթաց
փաստեր, որտեղ մի մոռացեք, Հայաստանը Եվրոխորհրդի անդամ է։ Ամեն դեպքում այստեղ մոնիտորի գիտա գտնվող երկիր է եւ իդեպ շատ հետաքրքիր զուգադիպություններ են պատահում այն օրը, երբ որ հիշում եք ազգային ժողովը ուղարկեց այդ իր որոշումը սահմանադրական դատան։ Հաջորդ օրը պատահականությամբ, այսպես չակերտավոր, Միեդը հայտարարեց, որ ինքը երկրորդ նախագահի հետ կապված, ուրեմն այդ գործը ընդունել է քննության եւ մեծ պալատ է ձևավորվել։ Մեծ պալատ է ձևավորվել 17 ուրեմն հոգուց բաղկացած։ Այսինքն մենք տեսնում ենք, որ սահմանադրական դատարանը բավականին շատ ակտիվ, ուրեմն աջակցություն է ստանում եւ դրանից գալիս ենք այն եզրակացության, որ Ռուսաստանի եւ Եվրոմիության մոտ իհարկե սա զուտ արդեն վերացական վերլուծություն է, դեռևս չիմնավորված, զուտ վերացական է, ժամանակ ցույց կտա ինչքանով է ճիշտ, կա որոշակի այս վերլուծությունը հանգեցնում է նրան, որ Ռուսաստանի եւ Եվրոմիության կողմից ոնց որ թե սկսվում է ընդհանուր քաղաքականություն իրականացվել Հայաստանի եւ հատկապես նրա իշխող վերնախավի կամ կոնկրետ մեկ անձնիշխանի նկատմամբ, որովհետեւ քանի որ գլխավոր անձնիշխանը նա անկանխատեսելի եւ անհստակ գործիչ է թե Եվրոմիության հետ կապված թե Ռուսաստանի, որովհետեւ հիշում եք Եվրոմիության այդ պայմանագիրը ՍԵՊ-ան, որ ստորագրվեց, ինչ աղմուկ անեք դուք նկատել եք, որ այս վերջերս դրա մասին ընդհանրապես չի էլ խոսում, դա ինչ ընթաց կա եւ այլ, այսինքն Եվրոմիությունը ոնց որ թե սառեցրել հարաբերությունը Հայաստանի իշխանության հետ եւ լավագույն օրինակը դա սեպտեմբերի 21-ն է, դուք տեսաք սեպտեմբերի 21-ին ինչ տեղի ունեցավ, երբ որ Հայաստան անկախության օրն էր, անկախության օրը շնորհավորեց ՌԴ նախագահան եւ վարչապետը, Հայաստանի վարչապետին, ԱՄՆ նախագահան եւ պետքարտուղարը, իդեպ ԱՄՆ նախագահանը նշեց անցյալ տարվա տեղի ունեցած խաղաղ գործընթացներ, չօգտագործեց հեղափոխություն, ոչ բռին թավշյա հեղափոխություն տերմին, այսինքն մեսիջ ուղարկեց, որ պարոն վարչապետ, մենք ձեր հեղափոխությունը չենք առնում, բայց սրանցից բացի նու Չինաստանը եւ Իրանը շնորհավորեցին, իհարկե Չինաստանը մի մակարդակով ցած է դնենք մի կողմ, բայց Եվրոմիությունից շնորհավորանքներ չկան։ Շնորհակալ եմ։ Սա ADTV հարցազրույցն էր, ես զրուցում էի քաղաքական եւ ընտրական գործընթացների փորձագետ Արմեն Բադալյանի հետ։ Հետևեք մեզ armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Ուղիղ միացումներ։ Անաչառ տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ։ Խնդիրներ եւ պարզաբանումներ։ Բացառիկ շարքեր։ armdeli.am Մեզ հետ մեկ քայլ առաջ։